Երկար շուբան կարճացրեցի, ինքը դարձավ այսենց կարճ պոլուշուբկա։ Ու մեկ էլ վարատնիկի ձևն եմ փոխել։ Այսպես գրպաններն եմ տեղափոխել։ Այ բերել եմ այստեղ գրպանները։ Էս էլ այսօրվա աշխատանքս։ Փառք Աստծուն, որ պատվով ավարտեցի։ Այսօր հաճախորդուհիս կմոտենա, ուրախ-ուրախ կտանի, կհագնի։ Ես ճիշտն ասած վարատնիկը ուրիշ ձև առաջարկեցի, բայց ինքը չուզեց։ Վերջում կանգ առանք այս տիպի վարատնիկի վրա։ Իրա վրա մեկ էլ ռեստավրացիայի տեղեր կար, ճղված, առանձին վիդեոյով, դա ես ձեզ ցույց եմ տվել, որ ձեռքի կարով հավաքում եմ ու բնական կաշվե կտորներով, Նայիրիտ սոսնձով սոսնձում եմ այդ ճղված հատվածները։ Հին մորթիների վրա ամենաճիշտ տարբերակը այդպես կաշիներով աշխատելն է։ Շատ ու շատ եմ շուբաների հետ գործ ունեցել, մորթե հագուստի հետ, այսպես ասած, շատ եմ գործ ունեցել և միանգամայն համոզված, հաստատված ձեզ նույն խորհուրդն եմ տալիս։ Շնորհակալ եմ, որ հետևում եք այս իմ ալիքին, շատ ապրեք։ Կարող եք նույնիսկ հրավիրել շատերի, որովհետև շուտով 1000-ը կանցնենք ու կլինի արդեն ուսուցողական հրաշալի, հրաշալի աշխատանքներ։ Շատ լավ ծրագրեր ունեմ, այնպես եմ կազմակերպելու, որ բոլորիդ հաճելի լինի հետևել այս իմ ալիքին։ Էս էլ էսպես։